աշխատանքային մակարդակով հանգիստ նորմալ աշխատանքային միջավայրը պահելով Ադրբեջանի սահմանադրման հանձնաժողովի հետ, իմիջիայլով ձեզ ունեմ գնահատանքի խոսքեր ասել, սահմանազատման եւ սահմանազատման հարցերով Հայաստանի եւ Ադրբեջանի համանախագահների, ովքեր էս պատերազմում եք, չէ՞ իրանք ինչ միջավայրում են աշխատում, եւ ինչպես ասում են, աչքով չտամ, բայց նրանց հաջողվելը շատ շատ լավ աշխատանքային մթնոլորտ ստեղծել, կենտրոնանալ խնդրի վրա եւ այդ խնդրից ծակող հարակից խնդիրների վրա։ Իհարկե քննարկվում են սահմանային անվտանգության հարցեր։ Իհարկե քննարկվում են, որ սա միայն սահմանազատման խնդիր չի։ Մենք երկուստեղ պետք է ապահովենք, որ եսամանի երկու կողմերում արդիք ապրեն։ Որտեղ մենք գիտենք, կամ մենք չենք էլ ուզում որոշեն կամ խորոշեն, ես դեր կբերում ասցի։ Սիմնկալումն է նա, որ ժողովուրդը պետք է սահմանը լինի եւ պետք է անցակետը դուք կորոշեք եւ Ադրբեջանի այդ գյուղերում ապրող ժողովուրդը եւ դուք կորոշեք։ Դուք ուզում եք իրար հետ շփումներ ունենալ, տնտեսական գործակցություն ունենալ, թե չէ։ Եթե ուզում եք, շատ լավ, եթե չեք ուզում, էլի ձեր որոշումն է։ Բայց ես նաեւ ուզում եմ արձանագրեմ, տեսեք, մենք 2021 թվականից խաղաղության օրակարգ ենք որդեգրել, եւ մեզ անընդհատ ասում էին, եւ մենք էլ ենք դա տեսնում, որ խաղաղության օրակարգը, այո, մենք ասում ենք, բայց մեզ պետք է նաեւ կոնկրետ գործողություններ, կոնկրետ արդյունքներ։ Եվ վերջին 4 ամսվա ընթացքում մենք երկու շատ մեծ արդյունք ենք արձանագրել։ Առաջինը 32 գերեվարված մեր եղբայրներն են վերադարձել, եւ մենք առաջին անգամ անկախ Հայաստանի եւ Ադրբեջանի պատմության մեջ մենք պայմանավորվել ենք սահմանի գից։ Եվ ընդ որում շատ կարեւոր է արձանագրել, որ մենք հիմա որ ստեղծել ենք այդ սահմանի գից, մենք ընդհանրապես ընդհանրը վերարտադրել ենք այն, ինչ որ խորհրդային միության ժամանակ եղել է։ Հիմա նյարդը ինչի հետ է կապված։ Նյարդը նրա հետ է կապված, որ միշտ կա 5 մետր, 10 մետր, 15 մետր, 20 մետրի բան, շեղում։ Երբ որ այդ շեղումը մի տեղ է, որը ամայի տարածքը մարդիկ չեն ապրում, եւ այդտեղ մարդկանց անձնական տարածք չի մուտք գործում այդ պրոցեսը, դա պարզ է շատ ավելի հանդարտ է։ Բայց մենք էլ եմ ասում,